Ողջույն, ես Սիլվին եմ։ Ես արդեն 16 տարեկան եմ և Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ ընդունված կարգով կարող եմ մասնակցել մեր համայնքի տեղական ինքնակառավարմանը։ Ես տեղական ինքնակառավարմանը պասիվ մասնակցող եմ։ Ժամանակ առ ժամանակ ուսումնասիրում եմ հանրային լսումների արձանագրություններ, հաշվետվություններ, որոնք հրապարակվում են գավառի համայնքապետարանի կայքէջում։ Ինձ անհրաժեշտ տեղեկությունը ստանում եմ տեղեկատվական կենտրոններից և համայնքապետարանի ընդունարանից։ Երբեմն մասնակցում եմ կազմակերպվող ընդունելություններին և բաց դռների օրերին։ Իսկ ես նախընտրում եմ իմ ակտիվ մասնակցությունը ցուցաբերել տեղական ինքնակառավարմանը։ Սիրում եմ մասնակցել հանրային բաց լսումներին ու քննարկումներին։ Հաճախ եմ մասնակցում ավագանու նիստերին և բարձրաձայնում ինձ հուզող հարցերը։ Վերջերս էլ կազմել ենք համայնքային ոչ ֆորմալ խումբ և ստորագրահավաքի միջոցով լուծել մեր թաղամասի խնդիրը։ Շուտով պատրաստվում եմ անդամակցել մեր համայնքի ղեկավարին կից գործող խորհրդակցական մարմիններից որևէ մեկին, իսկ երբ դառնամ 18 տարեկան, պարտադիր կմասնակցեմ թիմ ընտրություններին, կքվեարկեմ և տերը կլինեմ իմ քվեի։ Քեզ տրված է մասնակցելու իրավունքը։ Դու պետք է որոշես՝ մասնակցել, թե ոչ։